Տեղին պարտ մեր Աստուն, որ իրոք մեզ Աստված հասկացրել է, որ ձերքերը ծալած չնստենք և քնած վիճակի հետ չհամակերպենք և միշտ փնտրենք ոլորտներ, միջավայրեր, որտեղ Աստուն ներկայությունը կա, որտեղ սիրում են Աստուն, սիրում են Աստծո խոսքը և լինենք այն մարդկանց հետ, որ Աստծո խոսքն ասում է գնա նրանց հետ, որ մեր Տեր Աստվածը սիրում են անկեղծ սրտով։ Բայց կան միջավայրեր, որ այդ միջավայրերում արթնության ձգտող, սրբությունը սիրող մարդը, թեկուզ հավատացյալներ են կոչվում այդ մարդիկ, դրանց միջավայրում չի կարող լինել։ Ինչի, որովհետև աշխարհից են խոսում, որովհետև չգիտեմ աշխարհի մեջ ինչ-որ լուրերից են խոսում, իրադարձություններից և այլնից ավելի շատ, քան իրենց տիրոջը ժամ տան աղոթելու։ Գիտեք ինչքան է եղել, որ հավատացյալները նույնիսկ հավաքվում էին, մի բաժակ, ասենք, սուրճ են խմում իրար հետ եւ այլն, ժամերով կխոսան, նույնիսկ Աստծո խոսքի շուրջ կարող են խոսել, բայց վերջում առանց աղոթքի էլ բաժանվել։ Սա ինչի մասին է խոսում։ Սա խոսում է այն մասին, որ մարդիկ մի տեսակ իրանց համար լավ հարմար ձև են գտել աստվածապաշտի արտաքին կերպարանքը ունենալու։ Ես հիշում եմ, որ երբ որ նոր էի ապաշխարել, երբ որ այցելում էի ավագ եղբայրներին, առաջին գործը, որ անում էին, ամեն բանից առաջ ասում են եղբայր, մի հատ աղոտ կանենք, մի հատ աղոտ կանենք։ Եվ սա ձևական բնույթ չէր կրում, սա կարիք էր, սա ներքին, ասենք, փափակ էր, սա ընկալում էր, որ դա ճիշտ է, որովհետև Սուրբ Գիրքն ինչ ասում, ամեն բանից առաջ աղոտ կանենք, ամեն բանից առաջ։ Հիմա եթե այդ հրահանգը տրված է, ես նստեմ մտածեմ, թե այն վրա Աստված չի ներգործում ու ես չեմ կարող աղոթք անել, ոչ, արդեն ասում եմ, լավ ասում եմ, ցույց եմ գալիս ու հանկարծ այդ լեցունություն, էլի որ քնածես, որտեղից լեցունություն ունենաս, բայց հիմա ժողովուրդը մի լավ խոսք ունի, ասում է ախորժակը ուտելուց է բացվում, հենց մի հատ դու փորձի այդ կետում համառություն դրսևորի, ինչպես Պողոս Առաքյալն ասում է, իմանձություն շում է, որպեսի նվաճի, մարմինը չի ուզում խոնարհ, մարմինը չի ուզում ծնկի գա, մարմինը չի ուզում ծոն վերցվի, բնական է չի ուզում, բայց դու դրանց մեջ գնա, դու կռիվ դուր և Տերը քեզ կորցնի, Տերը քեզ հաջողություն կտա։ Ուրեմն եկեք Աստծո խոսքին նորից ուշադրություն դարձնենք, թե ինչ է ասում Պողոս Առաքյալը հատկապես դարեր առաջ, հազարամյակներ առաջ հին ուխտի կյանքից վերցված օրինակներն է բերում և Սուրբ Գիրքն ասում է, որ այդ օրինակները մեզ պետք են, որովհետև դրանք գրվել են, որպեսզի մենք յուրաքանչյուրս թե լավ է օրհնյալ ճանապարհները տեսնենք տիրոջ գործի և թե նաև այդ գործի մեջ գնացածներին և նաև նրանց, ովքեր որ Աստծուն հակառակ եղան և իրոք սխալ հասկացան Աստված պաշտությունը և կորուստի մատնվեցին։ Եվ մենք էլ ուշադիր լինենք, որ հանկարծ այս երկրորդ կետում չլինենք, որովհետև Սուրբ Գիրքը մեզ դրանից զգուշացնում է։ Առաջի Կորինթացի 10-րդ գլխի 6-րդ խոսքում կարդում ենք. «Եվ սրանք մեզ օրինակի համար եղան, որ մենք չար բաների ցանկացող չլինենք, ինչպես նրանք ցանկացան, և կրապաշտ մի լինիք, ինչպես նրանցից ոմանք, ինչպես գրված է, թե ժողովուրդը նստեց ուտելու և խմելու և վերկացան, որ խաղան, և պորնկություն էլ չանենք, ինչպես նրանցից ոմանք պորնկություն արին, և մեկ օրումը 23,000 մարդ վայր ընկան, և Քրիստոսին էլ չփորձենք, ինչպես նրանցից էլ ոմանք փորձեցին և օծերիցը սատակեցին, և չտրտընջանք էլ, ինչպես նրանցից էլ ոմանք տրտընջացին և սատակչի ձեռովը կորան, և այն ամեն նորինակի համար էր նրանց հանդիպում, բայց մեզ խրատի համար գրվեցավ, որոնց դարերի վերջը հասավ»։ Ուրեմն ով որ համարում է, թե հաստատ կանգնած է, թող զգուշ լինի, որ վայր չընկնի, ձեզ ուրիշ փորձություն չէ պատահել, բացի մարդկային փորձությունը, բայց Աստված հավատարիմ է, որ չի թողել ձեզ ձեր կարողությունից վեր փորձվելու, այլ փորձության հետ էլ ելքը կպատրաստ է, որ կարողանաք համբերել։ Հիմա սեներ, Առաքյալը հղում է կատարում հին ուխտին և մեզ ասում է, որ մենք ուշադիր լինենք, որպեսզի հանկարծ այն ինչ որ տեղի էր ունեցել Մովսեսի ժամանակներում, երբ որ Մովսեսը Իսրայելին Եգիպտոսից դուրս բերեց, մենք Աստծո խոսքից իմանում ենք, թե այդ Իսրայել ժողովրդի ինչերի հանդիպեց, ինչերով անցավ։ Եվ այնտեղ Աստծո գործը Իսրայել ժողովրդի մեջ և Իսրայելի անհավատարմությունը մենք կարդում ենք, մենք իմանում ենք, և նոր գտականում Պողոս Առաքյալն ասում է, դրանք գրվել են
օրինակի համար, որ մենք էլ չար բաների ցանկացողներ չլինենք եւ մեզ խրատի համար են գրվել։ Որ վաղը մի օրը մենք չասենք չենք իմացել։ Աստծո վերաբերմունքը մեղքի նկատմամբ, որ Սուրբ Գիրքն ասում է ահով եւ երկյուղացությամբ ձեր փրկությունը գործեցեք։ Հիմա Աստված հին ուխտում ահավոր էր, դատավոր էր, նոր ուխտում մեղքի նկատմամբ փոխել է իր վերաբերմունքը։ Իհարկե ոչ։ Երբեք Աստված մեղքի նկատմամբ իր վերաբերմունքը չի փոխել։ Միակ բանը, որ նոր կտակարանում տեղի է ունեցել, դա մեր սիրելի փրկչի Հիսուս Քրիստոսի խաչի վրա կատարած զոհաբերությամբ մեղավոր մարդկանց հնարավորություն է տրվել, որպեսզի կարողանան Հիսուսին ընդունելով նրա կյանքով սրբության մեջ ապրեն։ Բայց եթե մարդիկ դրա մեջ չեն ապրելու, նույն Աստվածը ինչ որ դատաստան էր անում եւ պատժում էր, նույն Աստվածն այսօր նույն Աստվածը եւ կարող է պատժել ու դատաստան անել։ Եվ առաքյալը դրա համար զգուշացնում է մեզ։ Եբրայեցի 4-ի 11-ում կարդում ենք. Ուրեմն ճանանք այն հանգստի մեջ մտնելու, որ միգուցե մեկը նույն անհավատության օրինակի պես ընկնի, այսինքն այն անհավատության, որ Իսրայելը անհավատություն ցուցաբերեց անապատում, հանկարծ չլինի, որ այդ անհավատությունը մեզ էլ տիրած լինի եւ մենք ընկնենք։ Եվ դրա համար, որպեսզի մենք չընկնենք, ինչա պետք, ջանք անել է պետք։ Եվ առաքյալն ասում է, որ նաեւ Եբրայեցի թուղթն ասում է, առավելական ինչ պետք է տանք մեր լսած բաների, որ չլինի պակասենք։ Հիմա եթե քարոզ չենք լսում, չի գրված կարդալ մենակ, եթե պաշտամունք չենք ունենում, բնականաբար պակասվելու ենք, այդպես է թե չէ։ Բայց հիմա հրահանգները կան դրված, եւ մենք այդ հրահանգների կողքով եթե անտարբեր անցնենք, մեր կորուստն է լինելու վերջում։ Ահա թե ինչու մեզանից ամեն մեկը, ինչպես որ Տերն էլ ասես, պետք է ուշադիր լինի ինչով աշինում իր տունը։ Ավազի վրա է շինում, թե վեմի վրա։ Ավազի վրա շինողը անհու կյանքով է ապրում։ Նա չի մտածում իրան նեղություն տա, նա չի մտածում մի հատ Աստուքի խոսքի հետ համապատասխանեցնի իր կյանքը։ Ջրող մկրտվել եմ, Սուրբ Օքին տվել է ինձի, իմ անը կյանքի գրքի մեջ գրված է, ես եկեղեցու կարգ ու կանոնը, պարտականությունները կատարում եմ, արդեն փրկված եմ։ Բայց ինքն Աստու հետ չունի կապ։ Եփեսոսի եկեղեցին սիրուց ընկել էր առաջին, որ ընկել էր, որ չապաշխարած է, որ ասում ապաշխարի, թե չէ աշտանակ կշարժի, այդ եկեղեցին փրկված է, իհարկե չէ։ Իհարկե խնդիր կա, եւ ինքը անշուշտ, եթե չվերականգնվեց, Աստված գործի կդնի իր խստությունը արդեն։ Հուդայի թղթում նույնպես մենք կարդում ենք, ինչպես Սոդոմը եւ Գոմորը եւ նրանց շուրջի քաղաքները հենց սրանց կերպով բորնեկելով ուրիշ մարմնի յետևից գնալով օրինակի համար մեր առաջին գրված են հավիտենական կրակի դատաստանն ընդունելով։ Առաքյալն ասում է այդ մասին, ու դա առաքյալը գնում է, որ այդ ամեն պատմությունները, որ Սուրբ Օքին ընտրել է մարդկության կյանքից, շատ մեծ կյանքեր ա եղել, չէ՞, հազարամյակների դարերի մեջ այնքան իրադարձություններ ա եղել, բայց ինչ որ հին ուխտում գրված ա, գրված ա մեր համար, որ իմանանք այն Աստվածը, որ հին ուխտում գործել ա, գործում ա նաև այսօր։ Այն Աստված, որ հին ուխտում սրբության պահանջներ ուներ, նույն պահանջներ ունի այսօր առավել եւս, որ մանավանդ, որ Հիսուս Քրիստոսի հանկարյունն ա հեղվել խաչի վրա, Աստված իր միածին իմ ու քո համար չի խնայել, եւ Սուրբ Գիրքն ասում ա, որ այդ արյունը ոդի տակ տվողը, դրա հանդեպ անհոգ լինողը, այդ փրկության հանդեպ անհոգ լինողը, որ Տերը խոսել է իրա, Հայրը խոսել է իրա որդիովը, եթե հրեշտակների խոսքը դատաստանի համար հնչեց ու դա կատարվեց այդ դատաստանները, ինչպես Եբրայեցից առաջի գլխում ասում է, ապա ինչպես մենք կպրծնենք այն դատաստանից, որ մեկը Աստծո որդու Հիսուս Քրիստոսի խոսքը հանկարծ անարգի։ Եվ այսպես ներ մենք կարդալով այս ամենը, եկեք գնանք եւ ելից գրքից սկսած մի քանի պատմություններ այնուամենայնիվ լսենք։ Հիմա Ելից գրքում մենք հիշում ենք, որ երբ որ Տերը կանչեց Մովսեսին եւ Մովսեսով հանեց Իսրայելին, Իսրայելը բավականին մեծ նեղության մեջ գտնվելով աղաղակել էր Աստծուն, եւ Աստված իրենց ուղարկեց Մովսես Մարգարեին, որը Իսրայել ժողովրդին դուրս բերեց Եգիպտոսից։ Սուրբ Գիրքն ասում է, որ Իսրայելը աղաղակել էր, եւ Տերը նոր Մովսեսին ուղարկել էր, այսինքն մինչեւ ներքևից պահանջ չեղավ,
Աստված իր որդին ծառային Մովսեսին չուղարկեց։ Եվ հիմա ի՞նչն է խնդիրը։ Այդ բոլոր ժողովուրդն ուզում էին Եգիպտոսի ստրկական լծից ազատվել։ Ուզում էին, չէ՞։ Եվ իրանք աղաղակեցին եւ դա տեղի ունեցավ։ Եվ մա տեսեք, Ելիս 14-ի 10-րդ խոսքից լսում ենք։ Եվ Փարավոնը մոտեցավ, Իսրայելի որդիքը իրանց աչքերը բարձրացրին եւ ահա Եգիպտացի գալիս էին իրանց ետևից։ Ես շատ վախեցին։ Եվ Իսրայելի որդիքը աղաղակեցին Եհովային եւ ասեցին Մովսեսին. Միթե Եգիպտոսում գերեզմաններ չկային, որ մեզ բերիր անապատի մեջ մեռնելու։ Սա ի՞նչ է, որ մեզ արիր, որ մեզ Եգիպտոսից հանեցիր։ Սա այն խոսքը չէ, որ քեզ ասում էին Եգիպտոսում, թող տուր, որ մեզ Եգիպտացիներին ծառայություն անենք, որովհետև ավելի լավ է մեզ համար Եգիպտացիներին ծառայություն անել, քան թե անապատումը մեռնել։ Իսկ ժողովուրդը աղաղակել էր Տիրոջը եւ Տերը Մովսեսին ուղարկել էր։ Հիմա Մովսեսը գնաց, ամեն անգամ ուշանում էր Իսրայելի դուրս գալը Եգիպտոսից, հրաշներ էր Տերը անում, նշաններ էր անում։ Եվ եկավ պահը, որ այնուամենայնիվ Մովսեսը հիմա իրանց ասեց, որ այսօր պիտի դուրս գանք արդեն ու բոլորը դուրս եկան։ Այդ ամբողջ ընթացքում, որ անդադ բողոքեցին, տրտնջացին, որ հասան միջև ծովի Սուրգիկն ասում է, որ տեսեք տրտունջը ում է ուղված։ Եվ շատ վախեցին, եւ Իսրայելի որդիքը աղաղակեցին Եհովային եւ ասեցին Մովսեսին, միթե Եգիպտոսում գերեզմաններ չկային։ Աղաղակեցին Եհովային եւ Մովսեսին։ Ինչի համար իրենք աղաղակեցին Եհովային եւ ասեցին Մովսեսին։ Իրենց աղաղակը Եհովային, Եհովայի կողմից ընդունելի էր, ընդունելի չէր։ Որովհետեւ դրանից հետո արտահայտվեց ինչը՝ տրտունջը Մովսեսի ու Ահարոնի դեմ։ Ես ինչ արեցիք մեզ, ուր ինչի մեզ ընտեղից հանեցիք, բերեցիք հասրիքստեղ, հիմա մենք ես անապատում մեր ոսկորները պիտի փրմի ընկնի, գերեզմաններ չպիտի ունենանք։ Ես տրտունջը իրանք բերեցին։ Բայց դրանից հետո մենք կարդում ենք, որ երբ որ Տերը ճեղքեց կարմիր ձովը եւ իրենք անցան մյուս տեղը, 31-րդ խոսքը տեսեք ինչ ասում։ Եվ Իսրայելը տեսավ այն մեծ ձերքը, որ Եհովան ցույց տվավ Եգիպտացիների վրա, եւ ժողովուրդը վախեց Եհովայից եւ հավատաց Եհովային եւ նրա ծառա Մովսեսին։ Ծովը անցան, վերջացրին, մյուս ափնեն արդեն հասել։ Եվ Սուրգիկն ասում է, որ Իսրայելը տեսավ այն մեծ ձերքը, որ Եհովան ցույց տվավ Եգիպտացիների վրա, եւ ժողովուրդը վախեց Եհովայից, հավատաց Եհովային եւ նրա ծառա Մովսեսին։ Հիմա տեսեք, այդ Իսրայելի հավատքը քանի անգամներ է կշռվում։ Առաջին անգամ մենք կարդում ենք, որ հավատքով զատիկը արեցին, որ նոր գիտականում ասում է, որ յետքը անհավատարիմները կամ անհավատները, նրանց ոսկորները անապատում փռված, բայց հավատքով արեցին զատիկը։ Մովսեսն ասեց, հավատացին, արեցին, հենան ուրախացան, ճանապարհին արդեն դուրս են գալիս, նույնիսկ կողոպտեցին ամբողջ Եգիպտոս իրենց այդ վարձկա առնելով 400 տարվա, չգիտեմ, եւ որտերն ասես դուք Իսրայելը կողոպտած դուրս գտաք, հասան հենց ծովի ափիչը, այդ հավատքն էլ չկա, Եհովան էլ չկա, կամենակ բունտ, ապստամբություն Աստծո եւ Մովսեսի եւ Ահարոնի դեմ։ Բայց Տերը դրան չնայելով ինչ արեց։ Չեղքեց այդ ծովը, անցկացրեց մյուս կողմը, ժողովուրդը շունչ քաշեց, հավատքը վերականգնվել վերամարտած։ Հիմա փարաբանում են Եհովային արդեն։ Որպեսզի մենք ավելի կոնկրետ տեսնենք, 15-րդ գլխի մեջ մենք կարդում ենք. «Եվ Ահարոնի քույր Մարիամ Մարգարեուին թմբուկը ձեռքն առավ, բոլոր կանայքը թմբուկներով եւ պարերով նրա ետևից դուրս եկան, եւ Մարիամը պատասխանեց նրանց. Երգեցեք Եհովային, որովհետեւ փառքով փառավորված է»։ Սա մի շատ հետաքրքիր, ճիշտ է, Մարիամը Մարգարեուհի էր, եւ փառաբանության, այդպեսի ասենք, երգչախմբի կամ երգեցողության հրահանգ տվեց ինքը, եւ ես չգիտեմ դեռ դա ով էր այդ հրահանգը տվել, որ ինքը դա աներ։ Արդյոք Մարգարեուհի լինելով Տերն ասեց, «Վերցրու թմբուկը»։ Բայց ես մի բան եմ հասկանում, այդ նույն երգողները կարմիր ձովի այս մի ափի տրտնջում էին, չէ՞, մյուսների պես։ Բայց հիմա անցել են եւ կարան երգեն։ Գիտեք, միշտ են ափին երկելը հեշտ է լինում։ Այս մի ափին, քանի դեռ դու չես անցել այնտեղ, այստեղ մենակ մի հոգի իրավունք ուներ երկեր, դա Մովսեսն էր։ Այսօր ինչքան մարդ կա, որ գործերը իրանց լավ աստուն փառաբանում են։ Այսօր ինչքան մարդ կա, որ
իրանց հոգևոր ընթացքը կշրջվում է սրանով, որ առողջ են, հող ունեն, տուն ունեն, մեքենա ունեն, գործ ունեն, հաջողակ են եւ այլն եւ այլն, ինչքան մարդ կա։ Բայց հենց մի բան սկսում ապակասել, դուք դրանց մի հատ նայեք, տեսեք, տեսեք հենց արդյոք իրանք կարողանում են իրանց հոգևոր կյանքի կարծեցյալ այն իմիջը, որ ունեին, պահպանել։ Եվ երբ որ չկա, պարզվում է, որ նրանց Աստծո հետ հարաբերության մեջ հոգևոր իմիջի այդ ձևավորումը սուր փոքուց չի եղել, այլ հանգամանքներն են ստիպել, որ իրանք պաշտեն Աստծուն։ Այսօր ինչքան երկրի վրա հավատացյալներ ու հարանվանություններ կան, որոնք հանգամանքներից ելնելով են, որ պաշտում են Աստծուն, պարծենում են իրենց ժողովարաններով, պարծենում են իրենց եկեղեցու անդամների թվականակի շատությամբ, անգամ պարծենում են, եթե հրաշքներ են անում եւ այլն, չէ՞, որ իրենք արթուն են եւ այլն։ Սիրելիներ, սրանցից եւ ոչ մեկը թող ձեզ չշփոթեցնի, սրանք այն չափորոշիչները չեն հոգեվորության, որ Աստված ուզում է իմ ու քո մեջ տեսնել։ Մենք պետք չէ, որ երևույթին նայելով մտածենք, որ օրհնված ենք, թե չէ։ Մենք օրհնված ենք անկախ երևույթներից, անկախ հանգամանքներից ու անկախ պարագաներից։ Ամեն։ Եվ դրա համար մենք այստեղ լսում ենք, որ երբ որ Մարիամը թմբուկով ինքը փառաբանում էր, օրհնում էր Տիրոջը եւ այն, եւ որ այսօր շատ շատերը կան, չէ՞, որ լավ այդպես եկեղեցներում մի կես ժամ, մի ժամ կարող են անգամ փառաբանել, մեծարել։ Միացից հարց է առաջանում, երբ որ քո հացն ու ջուրը վերանա, որ դու այսօր լավ առույգ կարողանում ես փառաբանել, դու նույն ձևով կարողանալու ես պաշտել Աստծուն։ Եվ Պողոս Առաքյալն ասում է, սրա մասին մտածեք։ Իսկ նրանք, ովքեր չեն մտածում, անշուշտ պիտի գա ժամանակը, որ իրանք կանցնեն նաև անապատով։ Նրանք, ովքեր որ դեռևս ուրախանում են ճեղքված լինելու, կարմիր ծովը անցնելու պարագան, ես ասում եմ, լավ եք անում, ուրախանում եք, ձեր առջև անապատ կա դեռ։ Սրա մասին հիշեք, մեզ գրված է դա օրինակի համար։ Եթե այդ եկեղեցին այսօր ապրում է վերստին ծնված լինելու ուրախությամբ, որ անցել է կարմիր ծովը, լավ է, թող ուրախանա, թող փառաբանի եւ այն, բայց միշտ ուրախալի պետք է լինել, որ մինչև քանան հասնելը դեռ ճանապարհ ունենք։ Եվ այդ ճանապարհի մեջ, եթե իրան ուրախությունը շուտապույտ Աստծո հետ հարաբերությամբ, Աստծո սիրո հաղթությանը հաղորդ լինելուց չի, այլ նրա տվածից է եւ նրա պարագաներից ու հանգամանքներից է, այդ ամենը Տերը կամաց կամաց կվերցնի իրանից, որովհետեւ ինքն ուզում է, որպեսզի քո մեջ ձևավորվի իր սերը, ոչ թե իրանից վախը, իրանից ինչ-որ մի բան առնելը։ Երկուսն են ժամանակավոր են, երկուսն են անցնելու են։ 16-րդ գլխի 2-րդ խոսքում մենք լսում ենք. Եվ Իսրայելի որդների բոլոր ժողովքը անապատում է Մովսեսի եւ Ահարոնի դեմ տրտունջ արին, գնում ենք առաջ։ Եվ Իսրայելի որդիկը ասեցին նրանց. Երանի թե Եհովայի ձեռքովը մեռած լինեինք Եգիպտոսի երկրումը, երբ որ մսի կացաների մոտ նստած էինք եւ կուշտ հաց էինք ուտում, որովհետեւ մեզ այս անապատը հանեցիր, որ բոլոր այս ժողովուրդը սովածությունից մերցներ։ Պատկերացնում եք, ինչքան ժամանակ էր քաշել, գիտեք, այս Փարիզ թմբուկից եւ այլն, ինչքան էր քաշել, որ միանգամից սկսեցին տրտընջալ արդեն։ Հաշ չկա, ինչքան ժամանակ անցել, կարդում ենք. Եվ չվեցին Էլիմից Իսրայելի որդները բոլոր ժողովքը եկան Սին անապատը, Էլիմի Սինայի մեջտեղն է, նրանց Եգիպտոսի երկրից դուրս գալու 2-րդ ամսվա 15-րդ օրը։ 2-րդ ամիս, ընդամենը, եթե գցենք արեգակնային օրացույցով, տարի էլ չի անցել, որ ասենք տկարացան։ Զորավոր բազուկը երկնքից տեսակ դուք։ Տեսակ գրվածա։ Մոռացաք։ Հիմա ասում եք, չէ, այս մարդիկ, Մովսեսն ու Արոնը, մեզ բերել են ստեղ կոտորելու, սով ասեն, առանց փորձվելու մեզանից ոչ մեկը չի կարող Աստծո առաջ ընտիր հայտարարել։ Մենք ուզում ենք ընտիր լինել Աստծո առաջ։ Սուրգիկն ասում է, ընտրյալներ կան։ Տերը ասում է, ես ձեզ ընտրեցի, ոչ թե դուք ինձ։ Բայց որպեսզի ձեր ընտրությունը և ձեր կոչումը հաստատ պահեք, Պողոսն Առաքյալն ասում է, որ ինչ անենք, որպեսզի ձեր ընտրությունը և կոչումը հաստատ անենք, դա ես պետք է անեմ։ Տերը ինձ ընտրել է, բայց իմ հաստատվելու խնդիրը նաև իմն է։ Հիմա եթե ես ուզում եմ ընտիր լինել, ի՞նչ է պետք դրա համար, փորձվել։ Եվ հիմա, երբ որ մենք կարդում ենք, անապատով անցնելու պահը Տերը մի հատ բան է բացում, ասում է, ես ձեզ փորձեցի,
որ ձեր սրտին է իմանա եւ ձեզ ձեր արժեվդեմ չնես դեր ամենքին գիտի բայց ինքն արդար է ինքը եթե մեկին ուզում է պատժի ինքը համոզելու է որ արդար է դատաստանը իր հանդեպ եւ նույնիսկ գրված է որ դատաստանի ժամանակ ամենքը ծունկի են գալու եւ ասելու են դու արդար ես նոր են կրակել իջնել գիտեք այսպեսին է մեր աստու արդարությունը Հիմա Տերը անցակացնում է անգամ հազարամյակի մեջ ապրածները, որոնց վրա Սատանան կապված է, չի կարող ներգործել դրսից։ Աստված թույլ է տալու հազարամյակի վերջին, որ Սատանան արձակվի, որ փորձի։ Նույնիսկ այդ ժամանակ։ Մեր Աստված արդար է։ Հիմա Տերը ուզում է մեզանից հավատարմություն։ Եվ այդ հավատարմությունը, այդ ընտրյալ կարգավիճակը իմ պահպանելը կախված է սրանից, որ ես հասկանում եմ իմ կյանքում Ոչինչ պատահական չի լինում։ Դա կլինի լիությունս, որ առատեմ, եւ դա կլինի իմ աղքատությունը։ Դա կլինի իմ առողջությունը, որ ես առողջ եմ, փառք եմ տալիս։ Դա կլինի իմ տկարությունը, հիվանդությունը։ Ինչպես եմ արձագանքում տիրաճի ես։ Եվ եթե ես անցնում եմ այդ ամենով, եւ ինչպես Հոբն անցավ եւ ասում է, որ ես սրանցից ոչ մեկում Հոբը չմեղանչեց։ Այսինքն ինքը հավատարի մնաց։ Ուրեմն այստեղ մենք տեսնում ենք, որ ընդամենը մի կարճ ժամանակ անցավ եւ այս ժողովուրդը սկսեց տրտընջալ եւ բողոքել։ Մոռացան Աստուն, այն որ իրանց Եգիպտոսից հանեց, այն որ ինքը հրաշներ էր անում։ Պատմությունը դուք գիտեք, Տերը մանանա տվեց իրանց եւ 40 տարի մանանային ուտում, ասացին զզվել է հոգին այս մանանայից։ Զզվել է։ Եվ կարդում ենք, եւ ժողովուրդն այնտեղ ջրի համար ծարավեց եւ ժողովուրդը Մովսեսի դեմ տրտնջաց եւ ասեց. Ինչու համար մեզ Եգիպտոսից հանեցիր, որ մեզ ու մեր որդիներին եւ մեր հոտերին ծարավ մերցնես։ Այ քե ժողովուրդ։ Մեկ-մեկ որ կարդում ես, ասում ես, այ մարդ, ես Իսրայել ժողովուրդը ես քելքեի կո ժողովուրդ չէր։ Անընդհատ այնտեղ ասեց, սոված ենք, հաշունենք, միշտ ունենք Տերը լորամարգի տվեց, Տերը մանանա տվեց, հիմա են ասում են ծարավ են։ Բայց միջև է ծարավ չէին։ Հիմա մի օր էլ կարող ես ծարավ լինել, հա։ Պրոբլեմ ունես, հա։ Մի խոնարհաբար Աստու արչեվ արի։ Հիշում եք, կինը ինչ ասեց Մարկարեին, ասեց մի քիչ ալյուրա մնացել։ Պետք է ուտենք ես ու իմ տեն։ Հենց ասած, այսպես խոսի, երկու կաթիլ ջուրա մնացել չկա, Տեր, հիմա ինչ անենք։ Տիրոջը կարիքդ բեր, մի տրտեն։ Հասկանում եք ձեզ։ Եվ Տերը նայում է քո սրտին։ Արդյոք դու հոժարվել ես եւ նպատակը ո՞րն է եղել, որ այդքան այդ փորձությունով անցակացնում։ Անապատում Տեր Հիսուսը պատահական չէ, որ առաջինը փորձվեց հենց հացի գայթակղիչ առաջարկով Սատանայի, որովհետեւ Տերը եկավ այն ինչ որ մարդուն անհնար էր 40 տարվա անապատի մեջ, եկավ ապացուցելու, որ մարդ ոչ միայն հացով կապրի, այլ ամեն խոսքով, որ Աստծո բերն է գել։ Թող Տերը փառավորվի։ Եվ հիմա ջուն են ուզում մարդիկ։ Եվ ի վերջո պատմությունը մենք գիտենք շարունակության մեջ ջուրն էլ դուրս եկավ եւ մենք շարունակությունը որ գալիս ենք թվոց գիրք ես չեմ խոսում կորխի դաթանի ավիրոնի ապստամբությունը հերիքա ժողովրդին ասեք սուրբ լինեն իրանք արդեն սուրբ են որ Տերն ասեց մի կողմ քաշվեք իրանց վրաններից եւ պատժեց իրանց եւ նման հորթի ձուլման պատմությունը դուք սրանք բոլորը լավ գիտեք որ այդ ժողովուրդը, որ Աստծո ձեռքը տեսնում էր, Աստծո հրաշքները տեսնում էր իրենց կյանքում, ինչքան շատ շուտ էլ թողնում էր այդ նույն Աստուն եւ սկսում բողոքել ու տրտընջալ։ Ձեներ, մենք թվոց գրքի մեջ կարդում ենք, որ Տերը ասեց, որ երկու անձնավորություն կմտնեն Քանանու երկիր։ Հեսուն եւ Քալեբը։ Նրանք ամբողջային պատկերացմամբ չէին ապրում եւ սա կարեւոր կետերից մեկն է, որ ձեզ ուզում եմ ուղղել։ Ես հավատում եմ, որ այստեղ հավաքվածներից է ձեզանից ոչ մեկն էլ ամբողջային պատկերացումներ մտածելակերպ չունի։ Անհատ եք դուք։ Եվ չի կարող ամբողջի կարծիքը ձեր համար կարևորվի, եթե չի հիմնավորված սուրբ գրքով։ Դրան միշտ սովորեցրել եմ ես ձեզ։ Եվ հիմա այստեղ մենք տեսնում ենք Բանը նա չէ, որ բազմությունը մեծամասնությունն ինչ ասում։ 10 հոգինեկան սարսափեցին։ Չենք կարա մտնենք։ Երկիրը լավն է, բայց չենք կարա մտնենք։ Սուրգիկն ասում է, որ Տերը այդ 10-ին ինչ արեց, մերցրեց, ծիրոջ պատիժը իջավ իրաց վրա։ Եվ Տերն ասեց Հեսուի եւ Քաղիբի մեջ, որովհետեւ ուրիշ միտք կա, ուրիշ հոգի կա, նրանք կմտնեն եւ 20 տարեկանները միջև կմտնեն։ Ինչ ստացվեց։ Տերը Իսրայելին Եգիպտոսից հանեց։
Այդ ժողովուրդը գիտեր, որ իրանք փրկվում են կորցվելու համար։ Հարց եմ տալիս։ Իսրայելը փրկվում էր կորցվելու համար։ Բայց նրանց սերունդը պիտի մտնի Քանան։ Այսօր դու փրկվել ես փրկված մնալու համար։ Բայց դու լավ հիշի, որ երբ որ Աստված քեզ աշխարհից Իրանա դարձրել, Աստծո նպատակն է, որ քո ողջ ապրած կյանքիդ մեջ միշտ երկնային Քանանի ճանապարհը լինի քո ուշադրության կենտրոնում։ Եվ ոչ թե աշխարհին դառնալու, ետ դառնալու, որ գրվածն ասում է. Հներն անցել են ամեն բան նոր ա եղել։ Եվ Տերն ասում է. Ես ամեն բան նոր պիտի անեմ։ Քո համար Տերը միշտ ուզում ա, որպեսի դու երկինք նայես, միշտ նայես Քրիստոսին, միշտ նայես քո հավատքի զորագախին և կատարողին։ Եվ ոնց կտանի ինքը, հավատքով անձդ իրան վստահիր, ինքը քեզ չի թողնելու, ինքը հավատարիմ ա։ Այո, մենք տեսնում ենք Տիրոջ դատաստանները, որ ամբողջ հին ուղտի մեջ այդ դատաստանները ոչ թե գալիս ա ուղագիորեն, ալ հավատների վրա։ Շատերը մտածում են Սոդոմ Գոմորը, հենց ի սկզբանե էլ հենց Սոդոմ Գոմոր էր, եւ այդ անօրինությունն ու բղծությունները, որ այնտեղ գործվում էին, դրանք միշտ էլ այդպես են եղել, կամ Քանանի 7 ցեղերը։ Ոչ, նման բան չկա։ Սուրբ գիրքն ասում է, որ Սոդոմ Գոմորի մեղքը հացի կշտություն անհոգությունն էր, որից հետո մնացածը սկսվեց։ Դա նշանակում է այդ Քանանի երկիրը, որ ինքը պտղաբեր ու առատ էր դարձել, Եդեմիպես էր գրվածը։ Տերը հենց այնպես չէր արել, դա արել էր ընտեղի ապրողների իրա հետ հարաբերության, ճիշտ հարաբերության պատճառով։ Բայց հիմա Տերը դրանց պիտի ոչնչացնի և Իսրայելին է ուզում տա։ Բայց Իսրայելի առաջ էլ պայման կա դրված։ Եվ միջև Հորդանան հասան, էլի բողոքեցին։ Մի Մովսեսը քանի անգամ էր ասում, Տեր, սրանք ուզում են էլի ինձ քար գործեն և այլն։ Մարիամը չմտավ Քանան։ Ահարոնը չմտավ Քանան, առաջնորդ Մովսեսն էլ չմտավ Քանան։ Հասկանում եք սերներ։ Եվ այս ճանապարհը, այս կյանքի մեջ, որ մենք գնում ենք սերներ, մենք պետք է իմաստությամբ գնանք։ Այդ իմաստությունը կայանում է հետևյալում, որ իմ արթուն լինելու գործը ոչ մեկի վրա չգցեմ ես։ Որ ես իմ անհատականության մեջ պետք է ձևավորված լինեմ որպես Աստծո զավակ, Քրիստոսի աշակերտ, անձը ուրացած, խաչը առած, նրա ետևից գնացող մարդ պիտի լինեմ, որ եթե ես քչի մեջ հավատարիմ եմ, Աստված ինձ շատ է կշնորհի։ Եթե ես այսօր չեմ կարողանում 5 րոպե աղոթել, բայց ես հասնում եմ նրան, որ ջանում եմ, որ այդ 5 րոպե, 5 րոպես 10 րոպե կդառնա, 10 րոպես 15 կդառնա, 15-ը կես ժամ կդառնա, Սուրբ Հոգով աստիճանաբար կլցվեմ և Աստված ինձ ավելի կմոտեցնի իրան։ Ուրեմն մեզանից շատ բան կա կախված, սիրեներ, և Աստծո խոսքը միանշանակ նոր գտականում մենք շատ տեղերում կարդում ենք այդ մասին, երբ Պողոս առաքյալն ինչպես քիչ առաջ նշեցի, Աստծուն ճանաչելով Աստծո պես չփառավորեցին նրան, հապա իրանց մտածմունքներում ունայնացան, ոնց սկսեցին հարմար վարդապետություններ դիզել իրանց համար։ Փրկության վարդապետությունը աստիճանաբար իրա լրջությունը կորցնում է, և մարդիկ փրկության վարդապետությունը սկսում են հասկանալ իրենց նեղություն չտալով, իրենց կոմֆորտի մեջ տանելով, առանց Աստծո խոսքի աղոթում եմ ամեն օր։ Որտե՞ղ ես աղոթում։ Լվանալ, աման եմ լվանում, աղոթում եմ, ավլում եմ, աղոթում եմ, սելիս, մի խապիկ ես։ Աղոթքը քո ներքին սենյակում, ծածուկում պիտի լինի, որտեղ դու և Տերը սովորություն ունեք իրար հետ հանդիպելու։ Քո աշխատանքի վայրում քեզ մի համոզի, որ Տիրոջ հետ կապի մեջ ես, լավ է, որ ասում ես կապի մեջ ես։ Լավ, բայց չի, երկի էլ նույնիսկ Սուրբ գիրքն ասում է, որ մենք մեր սրտերում պետի սահմոսենք, իհարկե, բայց Տիրոջ հետ դու երկյուղած առանձին քո ներքին սենյակը, ծածուկ սենյակը ունեցի, որտեղ դու ունեք մշտապես հանդիպման ժամադրություններ։ Ես վստահ եմ, որ ոչ մեկը ենթական իրա պաշտոնյային դիրեկտորին հենց այնպես չէ իր առջև ներկայանում,
մի քիչ իրան այնց հավաքածա, չէ՞ պահում, որ ներկա։ Բա դու ո՞նց ես քո Աստծո հետ հարաբերվում, երբ որ մենք Հիսուսի օրինակը ունենք, առաքյալների օրինակը ունենք, Աստծո ծառաների օրինակը ունենք, որոնք ներքին խորը երկյուղացության գիտակցումով ունենում են իրենց առանձին ներքին ծածուկ սենյակները, որտեղ Տիրոջ հետ հարաբերվում են, հա՞։ Երկրավոր մարդու նկատմամբ դու տենց ակնածանք ունես, բա քո Աստծո նկատմամբ ո՞նց պիտի ունենաս։ Մեր Տերը կենդանի Աստված է, նա մեր ամեն շարժ ու ձևը գիտի, նա մեր սրտի թրթռոցները գիտի, սիրտ երիկամուն քննող Աստված է, նա գիտի մեզ իրան ոչ մի բանում համոզել պետք չի։ Մենք կարանք Աստուն մի բան համոզենք ձերներ, չենք կարա։ Ուրեմն մեր անձերը մաքսիմալ իրան ենթարկելու, խոնարեցնելու կարիքը ունենք։ Եվ ինչպես քիչ առաջ նշեցի, երեքն էլ Լևիի որդիները, այդ երեքն էլ, որոնք շատ թե քիչ Աստուն ծառայություն էին մատուցել Իսրայելի մեջ, այդ ամբողջ ճանապարհներին, երեքից ոչ մեկն էլ չմտավ Քանան, բայց մտավ Հեսուն և Քաղեբը։ Հեսուն և Քաղեբը։ Աստված թողորնի, որ մենք նրանց միտքը ունենանք, որ մենք ամբոխային, հարանվանական գիտակցումներով չտարապենք, այլ մեր համար Աստծո խոսքի օրինակները դաս լինեն, որպեսզի մենք մեր դասերը մեր կյանքում Աստծո հետ ենք հաշիվ տալու, լավ սովորենք։